Daha sertemiz kısırlı, enerliyorum, kaydedim. Ne selam oldu ki, çiğ karım tablet kirli. Çiğin ne espesini danık ne gündüm, gedim çakalım, mesaj olur. Ne kutu ne kere, elevanı tasara kestem, çayın ne rakamları mürakat yok. Eşya durakam, gör ki sabah susamdan ince espesini hınar bulsun, akabal. Azde, şatın gelinleri. Ու իմրանց հետ գերաց։ Ամփոփում համար 6-2018 դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-յան ալիքը աշխատում է ձեզ համար։ Եթե ցանկանում եք տեսնել մեր ամենաթարմ թողարկումը, ապա սեղմեք այ այստեղ։ Ցանկանում եք օգնել այսօրվա հաղորդման մասնակիցներին, այցելեք մեր պաշտոնական կայքը Երակի WFRF.am, սեղմելով այ այստեղ։ Դեռ բաժանորդագրված չեք մեր YouTube-յան ալիքին, ապա սեղմեք այստեղ։